Կարգալուծնելուց հետո ես ինչ-որ բան եմ գրել, բաց նամակ եմ գրել և մի շատ լավ արտահայտություն կա, ասում է երիտասարդ է և անփորձ։ Զղջացել եք, որ կաթողիկոսի դեմ ինչ-որ բան եք գրել։ Ոչ թե, այո, ոչ թե զղջալու մասին չի խոսքը։ Խնդիրները, երբ որ դու ինչ-որ մի բան անում ես, երբ որ դու ինչ-որ մի բան խոսում ես, դա տվյալ պահին եղել է, անցել է, վրդովմունքի, վիրավորանքի, նեղվածության խնդիր է։ Հետո արդեն սառը գլխով։ Հետո արդեն սառում ես, երբ որ դու հասկանում ես, որ այո, խնդիրը կա և այո, այսօր խնդիր կա պաշտպանելու Մայրաթորը։ Այսօր խնդիր կա պաշտպանելու Հայ Առաքելական Սուրբ Եկեղեցին, և դու այդ ամենից վեր պետք է դասես քո ներքին անձնականը, որովհետև եթե դու քո ներքին անձնականը բերես, մտցնես և համեմատես ամբողջ մի Հայ Առաքելական եկեղեցու հետ, դա կլինի, չգիտեմ, ամենասխալ քայլը, որ կարող են անել, ոնց որ այսօր անում են Ստեփանը և մնացած մի երկու հոգին, ովքեր որ իր կողքին են։ Շատ-շատերը սա դիտարկում են իմ կողմից, որ տեսեք, իբր թե ուզում է վերականգնվել դրա համար, ես լսել եմ նմանատիպ արտահայտություններ։ Ոչ, սիրելիներ, միանշանակ պատասխանում եմ, ոչ, այստեղ վերականգնվելու կամ հետ գնալու հարց չունեմ ես։ Ես ունեմ եկեղեցին պաշտպանելու խնդիր, և ես դա անում եմ որպես Հայ Առաքելական եկեղեցու զավակ։